Կեսօրն է հայկական երաժշտական հեռուստալիքի եթերում, ես Անիդաշյանն եմ, բարի կեսօր, այսօր իմ տաղավարում է երգչուհի Ջուսը, բարի կեսօր, բարի կեսօր բոլորին, շնորհակալություն հրամանալու համար, քեզ էլ որ կանչեցիր ինձ, ի՞նչ տրամադրություն ունես, շատ ուրախ, ինչպես միշտ, որտև ունեմ նորություններ, նորություններին անպայման անդրադառնալու ենք, բայց այս պահին ինձ հետաքրքիր է, ինչը կարող է բարձրացնել քո տրամադրությունը Ջուս միանգամից, միանգամից սերը, երկկողմանի սերը, այո, միանգամից, որովհետև եւ գեղեցկանում ես, եւ թե վերաճում են, եւ թռնում ես, ամեն ինչ ստացվում է քեզ մոտ, սիրահարված ես խոսում այս պահին, դե հա, կարելի ասել, լավ, առավոտյան շուտ ես կարողանում արթնանալ, միշտ շուտ եմ արթնանում, չնայած ես քնում եմ ուշ, որովհետև եւ աշխատում եմ ակումբներում, ելույթներ եմ տարբեր ունենում, հետո չեմ կարող քնել, նայում եմ սարսափ ֆիլմեր, հետո քնում եմ մի քանի ժամ եւ ժամոթին առավոտյան զարթնում եմ։ Ինչ ես առաջինը անում, երբ արթնանում ես? Առաջինը ինչ եմ անում, ես զարթնում եմ, մտնում եմ տարբեր ցանցեր, տեսնեմ ինչ նորություններ կան, հետո սկսում եմ նախաճաշել եւ արդեն մնացածը, այսինքն լողան, միջերկեսը, ինչ ես հասցնում անել, ամեն ինչ արդեն հասցնում եմ անել, այսինքն նախաճաշել, բոլորին պատասխանել, սոցցանցերով տեղադրել նորություններ, ընթերցել նորություններ, այո, եւ պատրաստ լինել դեպի նկարանումներ կամ ինչ-որ տարբեր հանդիպումներ։ Վերջին ժամանակաշրջանում որ երգն է քեզ հաճախ ուղեկցում? Վերջին ժամանակահատվածում իմ երգը, նոր love song, որովհետև ես աշխատում եմ վերջին ամիսները այդ երգի վրա, եւ վերջերս նկարանից ինք տեսալովակ եւ ստացվեց ինչ-որ հետաքրքիր ոչ բնորոշինց երգ, եւ այդ երգն է հաճախ քեզ ուղեկցում վերջերս, այո իհարկե, ինչ-որ դուրս եկավ, չնայած ոչ բոլոր երգերս ինձ դուրը գալիս են, լինում է հոգնում եմ իմ երգերից, բայց դե այս երգը չգիտեմ, դեռ չի հոգնացրել, մտնում է հոգու մեջ եւ չգիտեմ, եւ սենց քեզ տանում է, այսպիսի երգ է։ Առաջարկում եմ դիտել տեսահոլովակը, իհարկե, որից հետո կվերադառնանք եւ արդեն Ջուսը մանրամասներ կներկայացնի թե երգից եւ թե տեսահոլովակից։ Love's like a melody, ever so pretty, making life rosy, filling with ecstasy. Loving so tenderly, with shining glory, and make our way story, going eternally. Wisdoms of euphoria, waves of passion in the ocean of love, dancing in the skies, keep the blazing stars, let men this love our own, cause hearts will never bloom my own.
հայկական երաժշտական հեռուստալիքի եթերում, բարի կեսօր բոլորին, ովքեր այս պահին միացան, սիրով տեղեկացնեմ, որ այսօր իմ տաղավարում է երգչուհի Ջուսը։ Այո, դիտեցինք Love Song երգի տեսահոլովակը, մանրամասնիր, ով է գրել երգը, երաժշտությունը, խոսքերը, տեսահոլովակը ով է նկարահանել։ Այո, շատ հետաքրքիր պատմություն ունի այս երգը, քանի որ երբ որ ես երգում եմ Իրին Ալեգրովայի մոտ, իր տունը միշտ հաճախում էր կոմպոզիտոր Իվան Բագրամովը, եւ անցյալ տարի նրանք եկել են համերգներով, այսինքն Իրին Ալեգրովան եկել է համերգներով, եւ Իվան Բագրամովը նաեւ ներկայացնում էր Իրին Ալեգրովա համար գրված Արմենիա Մայա երգը։ Մենք հանդիպեցինք կուլիսների ետնաբեմում եւ նա ասաց. Ես, քանի որ քո ձայնը շատ ադրիս եկել, ես քեզ կնվիրեմ երկու երգ։ Եվ ես որոշեցի այս երգը սարքել, տվեցի բառերը, հիանալի են, եթե թարգմանեք, թարգմանությունը YouTube-ում արդեն կա իմ տեսալովակի տակը, կարող եք թարգմանել եւ տեսնել, որ թե երաժշտության հեղինակն է, թե խոսքերի։ Խոսքերի հեղինակը Նինա Ավակյանն է, գործիքավորում արել է Գուժը, էլի հիասքանչ գործիքավորում է, որը սենց, որ թևեր է տալիս, այդ միշտ ասում եմ այդ գործիքավորումը, իրոք սենց տանում է քեզ, երգն էլ հետը, եւ իհարկե լրիվ ուրիշ կերպար ստացավ Սերժ եւ Մերի Հարությունյանը դիմարդարող, և ռեժիսորը Լայերտ Համբարյանն է։ Սիրում ես տարբեր մարդկանց հետ համագործակցել, թե կա թիմ ձևավորված։ Ես սիրում եմ միշտ փոխել իմ ոճը եւ փոխել ինձ, որ մարդիկ զարմանան, թե չէ, եթե ես լինեմ նույնը, արդեն կլինի անհետաքրքիր ինձ համար էլ նաեւ։ Եվ Լայերտ Համբարյանը դա արդեն երկրորդ աշխատանքն է, առաջ աշխատանքը դա Ստոպն է, իմ Գուժի երգը, դուետը, եւ երկրորդ արդեն Love Song, որը մենք ստացանք, տենց բոլորը զարմացան, ճիշտ ասած, ասացին դու լրիվ ուրիշ ես, քիչ մեյքափ, լրիվ կանացի ավելի, դե ես միշտ ինձ ավելին կալում են սենց ագրեսիվ ոճի մեջ, չգիտեմ ինչ ասենց, բայց այստեղ ես լրիվ փոխվել եմ։ Էպոտաժային կերպար ես, որպես տպավորվել բոլորի մոտ, ահա։ Այո, ագրեսիվ էպոտաժային, չգիտեմ, այդպիսի բան են սպասում, ինչ որ հետաքրքիր դիմարդարումով, սենց ամբողջ դեմքից վրա, բայց այս անգամ արեցին լրիվ հակառակը։ Այո, եւ ստացվեց։ Հետաքրքիր է, ինչու են քո երկերի մեծամասնությունը այլ լեզվով։ Որովհետեւ ուզում եմ, որ բոլորը հասկանան ինձ, այսինքն եթե ես չնայած հայերեն ինձ պետք է երգ, ես գիտեմ ու ես կանեմ հայերեն լեզվով, ունեմ երկու երգ, մեկը Փարիզ ինձ հետ, շատ չգիտեմ, 2009 թվականի երգ էր, այո, եւ դուետ ունեմ Արսեն Գրիգորյանի հետ, Հուճուճ, երեք բառ կոչվում է, դա էլ, բայց տեսալովակ չունի, առաջի դա ձայնասկավառակից է այդ երկու երգը, բայց ես կանեմ անպայման հայերեն լեզվով, ու դա կլնի, էլի չեմ ուզում փակագծերը բացեմ, բայց կլնի երևի ինչ-որ սկանդալային մի բան։ Լավ, տեսահոլովակը նկարահանվեց, այն նշեցիր, քեզ համար էլ էր հետաքրքիր կերպարի փոփոխությունը, ավելի նուրբ մեյքափով, ավելի կանացի կերպարում ես հանդես գալիս այս տեսահոլովակում, վերջնական արդյունքից դու ինքդ գոհ ես։ Ես կարծում եմ, որ այս տեսալովակը ու շատերն են ինձ գրել դրա մասին, տարբեր մարդիկ, տարբեր երկրներից, որ դեռ լավագույն է որպես տեսալովակ այս տեսալովակը, չգիտեմ, բայց ես շատ տեսալովակների սիրում եմ։ Կա որոշակի ժամանակահատված, որ այդ ժամանակահատվածը մեկ ես ներկայացնում տեսահոլովակներ, թե երբ ստացվում է։ Կա այդպիսի բան, այսինքն անցյալ տարի 3 տեսալովակ ինձ մոտ դուրս եկավ, Go Stop եւ 1-2-3 տարբեր ոճերում, 30-ականներից միջև պանկ, իսկ այս տարի 2 Passion, որը մարտիներ դուրս եկել, եւ հիմա Love Song, լրիվերի տարբեր կերպարներ, ես սիրում եմ 2 տեսալովակ, որ լինի, 3-ը ես հասկացա, դա շատ է, 2-ը լավ է, այսինքն գարնանը եւ աշխատանքը, 2 տեսահոլովակ, Գարուն Աշուն, ամենաճիշտ ժամանակներին։
Երբ տեսահոլովակների ժամանակ ռեժիսորի կողմից առաջարկվում է որևէ տեսարան, որը շատ դժվարություններ է իրենից ներկայացնում, ինչպես ես կարողանում հաղթահարել այդ դժվարությունները? Օրինակ, կարելի է պատմել, կարամ պատմեմ այսպիսի դրվակ կինոից, համար 9 կինո, որտեղ ես նկարանվեցի, այնտեղ պետք էր որ ինձ խփում են, տրյուկ անել, ինձ խփում է մեկը, մի հատ թողավ, ես պետք է թռնեմ, ընգնեմ, ինչ որ sense օթի մեջ, ես այդպիսի բան երբեք չեմ արել, որ Ջեկի Չան չեմ տնաշ։ Ժում, ու իրանք ինձ սովորացնում են, դու պետք է կանգնես, այսինքն դե հանդիսատ, հեռուստադիտողը չի տեսնում, որ դու կանգնում ես մեկի ձեռքերի վրա, ինքը sense քեզ օտակցում, դու թռնում ես ու իբր ընգնում ես sense, բայց իբր չեն գնում ես, մեկը քեզ հետևից բռնում է, բայց երկար տենց թռնում ես։ Մի 2 մետր։ Ու ես, վայ, չէի ուզում, բայց արեցի։ Հաղթահարեցի դժվարությունը։ Հաղթահարեցի, բայց վերջում արդեն հասկացա, որ այ մար չեմ կարող ավել երկար թռնեմ, իմ մոտ կարճ է, ստացա, որ թե վախում եմ։ Իսկ ինչ առաջադրանք երբևէ չես անի եւ ինչ տեսարանում երբևէ չես նկարահանվի։ Ահ, բառնա տեսարանում չեմ նկարվի։ Էդի հաստատ։ Ու հետո կղանքի մեջ չեմ մտնի, չնայած այդպիսի դերասաններ կան, որ ամեն ինչ անում են, օրինակ Նիկոլաս Կեյջը վերցրել է այդ խավարասերին կերել է, այտենց իսկական, որ դենքը ֆանատ է իր գործի մեջ, իսկ ես դե այդպիսի բան կարողա չանեմ, կարողա չեմ անի։ Ես գիտեմ, որ դու ֆոբիա ունես թիթեռներից, եթե տեսահոլովակում միջատներից բոլոր, միջատներից բոլոր եւ թիթեռներից, եթե տեսահոլովակում նման տեսարան պետք լինի, դու այնուամենայնիվ կհաղթահարես այդ ֆոբիան, թե որը շատ միջատներ լինեն, այ չէ, չեմ նկարվի, թեկուզ ինձ փողտան չեմ նկարվի հաստատ։ Լավ, տեսահոլովակի դիտելությունները որքանով ես կարևորում, YouTube-յան դիտելությունների մասին է խոսքը։ Հիմա ասեմ, ինչպիսին է վիճակը, դա շատ լավ է, բայց կարող է հանդիսատ ես եմ միշտ ասում, հեռուստադիտողը չգիտի, որ բացի դրանից, որ դու նկարանում ես ու շատ փող ես ծախսում, ներդնում տեսալովակի վրա, պետք է ներդնել փող նաև գովազդի վրա, որ YouTube-ը հենց գովազդի քո տեսալովակը։ Շատ մարդիկ կան, որոնք առնում են դիտումներ, բայց դա հա կարաս ունենաս 500 000 դիտում, միլիոն, բայց դա իսկական չեն։ Իսկ որ մի 1000 դոլար էլ այսաղ բացում եմ, որ սա իմանան, դնում ես YouTube-ին ես տալիս, այսինքն ինչ որ գովազդի, որ ինքը գովազդ է, այսինքն քո տեսալովակը բերի, որ ոնց որ ընդ է գրածա, պախոժեի վիդիո։ Հոպ 10, ահա տեսալովակներով։ Հա, բացեն հոպ մտնեն, ու դա արդեն իսկական դիտումներ են, այսինքն ես չեմ ներդնում դրա մեջ գումար, ես ավելի լավ այդ գումարը ծախսեմ նոր երկի վրա, նոր տեսալովակի, կարահավաքի 15-20,000, բայց դա ռեալ է ու առանց գովազդի։ Ինձ մոտ տենց է, չնայած բոլոր ասում են պետքա այնտեղ էլ, բայց դե կլինի հովանավոր, կանեմ էդ էլ։ Ամենաշատը որ տեսահոլովակը դե դիտելիություն ապահովել, շատ դիտելիություն։ Ամենաշատը Go եւ Tonight իմ ու Կարեն Հովանյանի տեսալովակ, ուղակի ինձ մոտ 2 անգամ YouTube-ի հալիքը ջնջել են, հինա դու, այսինքն եթե YouTube-ում 11 ֆիրմաներից ինչ-որ, բրենդներից կամ չգիտեմ տենց ընկերություններ, հա, ընկերություններից, ոնց ասեմ, ժալոբի, բողոք գա, որ օրինակ այս վիդեոն ինչ-որ պարունակում է իրա մեջ, չգիտեմ ինչ, YouTube-ը ավտոմատիկ ջնջում է քո ալիքը ընդհանուր սաղ դիտումներ էր ջնջվեց առաջ անգամ, երկրորդ հիմա նոր են բացել YouTube-ի ալիքը։ Իսկ բողոքները ինչի համար էին գալիս, թե ինքը չի գիտես, չեն բացատրում, ուղղակի սենց կար հիմա սաղ կիմանան, սաղի YouTube-ի ալիքները կջնջվեն։ Չնայած եթե երևի դու փող ես տալի YouTube-ին, այսինքն գովազների համար, չեմ կարծում, որ իրանք միանգամից կջնջեն, չեմ կարծում։ Ինչոր խնդիրներ են առաջացել, 2 անգամ ջնջվել է YouTube-ի պաշտոնական էջը։ Ինչոր բողոք, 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 նույնն էլ Facebook-յան էջը սարեցին այդպես մի անգամ, բայց ես վերականգնեցի։
Facebook-յան էջս։ Ամենակարևորը շարունակում ես պայքարել եւ անտակ վերականգնել։ Ինչ գիտեմ, ասում եմ ուրիշ, չգիտեմ, իմ ալիքը բաց է, որ չջնջեն այս արդեն սենց, բայց թե ոչինչ, շատերին են ջնջել, ոչ միայն իմը, շատ երկիչներին ջնջեցին։ Խղճերը հավաքում են դիտումներ ու ջնջում։ Միայնակ չես գոնե այս հարցում։ Love song երգի տեսահոլովակը որքան ժամանակահատվածում նկարահանվեց եւ ինչ հետաքրքիր տեսարաններ կհիշես կամ պատմություններ, որոնք այս պահին կցանկանաս բարձրաձայնել։ Հետաքրքիր է, որ այդ տեսարանները, որ բոլորը գիտեն, որ ես նկարանել եմ Տեխասում, չգիտեմ, Դուբայում, չէ, բայց մենք Նուբարաշենում ենք նկարել, բայց ստացել ենք հիանալի տեսարաններ։ Այսպես փաստորեն մենք էլ ունենք տեսաշան վայրեր։ Հետաքրքիր, այո, այդպիսի վայրեր, որոնք իրոք իբր դու արտասահմանում ես նկարել, տենց ու ամենավատը հետ էր, որ դիսկոմֆորտ էր, ուղղակի, որ երկար էին տևում այդ բաց տենց վայրում նկարանումները ու դժվարություններ չկա։ Ու բոլորը գնում են սենց մի հատ սար կար, այդ սար, ինչ այդ սարի բարձրանում են, իջնում են, որ բարձրի հետ եւ դուսի տեսահոլովակի նկարահանման ընթացքում կարող է առաջանալ։ Հետո այդ ակրկիր, որ դա պոլիգոն էր, այսինքն ընդ կրակոցներ էին, բան, սենց գոնկաներ էին, այսինքն այդ ջիպերով, բան, ամեն ինչ այն բարաշենում է լինում, ու տենց մենք ասում ենք, ո՞վ են, կրակ են մեռնենք, դե, բայց լավապի առ կլնի, չէ։ Մի օրվա մեջ ենք նկարում, բայց այնպես առավոտից միջև շատ ուշ գիշեր։ Ինչ արձագանքներ ես լսել արդեն տեսահոլովակի հետ կապված։ Արդեն անոնսից շատ լավ բաներ են գրում, որ օրինակ, այս գիտեմ մի հատ միշտ վատ բան, միշտ գրում են այս ով, այս ինչ ա են, ինչ ա, բայց չէ, դեռ չկա այդպիսի բան, որովհետև հավանեցին քիչ։ Եթե շատերի դեպքում զարմանալի են վատ մեկնաբանությունները, Ջուսի դեպքում լավ մեկնաբանություններն են զարմացրել։ Զարմաց, իհարկե։ Ես ուզում եմ գոնե մի քանի օկի վատ բան գրեն։ Այդ իրոք սովոր ես արդեն։ Հա, իրոք, ասեմ, կա ինչ որ մի բան են չի, բայց երևի ինձ թվում է մեր ժողովուրդը սիրում է հանգիստ, սիրուն այսպես նուրբ կանացի, ինչպես նշեցիք, կերպարներ, բայց ասեմ, մյուս տարի այդ ժամանակ կլինեն վատ մեկնաբանությունները հաստատ, որովհետև արդեն մի բան մտածել ես, սկանդալային տեսահոլովակ կլինի։ Լավ, դեռ վայելիք լավ մեկնաբանությունները, որովհետև վատերը արջևում են։ Երևի կարողա եթերը տենան, ուզում են կուզենան PR լինեին, ինչ որ մեկը երևի գրեն, այս ինչ ա, որ ուժը զմա։ Կարողա գրեն, որ դու սովորես նման մեկնաբանություններին եւ այնքան ծանր չես ստանում։ Ինչ է հետաքրքիր ա։ Չէ, մեկ-մեկ եթե այնպես այն որ ասում են մասին կպնում են, ոչինչ, բայց որ սկորին են կպնում, այդ արդեն ուզում եմ բռնեմ ինչ։ Մի դենց այդպիսի դեպք ա եղել, որ մեկը սենց ա, որ բան ա գրել, չգիտեմ, դե կպել ա, ծնողներին, չգիտեմ ինչ, հետո իմացանք ով ա, կոդով տենց ինչ-որ մի հատ տղա կա, հասկացա, հետո տես ա, այդ ով գրել ա, ասեցի, ես ինչն, ոյ չէ, ես քեզ շատ եմ սիրում, յա, էկրանի հետևից մենակ կարան այդպիսի բաներ են դեմքիս ասեք։ Լավ, այս պահին գովազդային ընդմիջում է, որից հետո վերադառնում ենք եւ շարունակում ենք զրուցել Ջուսի հետ։ Շարունակվում է կեսօրը հայկական երաժշտական հեռուստալիքի եթերում, իմ տաղավարում է Ջուսը, ով ներկայացրել է նոր երգ, նոր տեսահոլովակ, Love Song երգի հիման վրա է նկարահանվել տեսահոլովակը, արդեն հասկացանք, որ որքան էլ զարմանալի է քեզ համար Ջուս, դերևս լավ մեկնաբանություններն են գերակշռում, ինչու որքան էլ զարմանալի է, որովհետև դու արդեն սովոր ես, որ քո տեսահոլովակների, քո արած աշխատանքների վերաբերյալ անդադար պետք է հնչեն նաև բացասական կարծիքներ, բացասական մեկնաբանություններ, կոփվել ես այս առումով, եւ այն երգչուհիներից ես, ում անունը հաճախ հայտնվում է դեղին մամուլում։ Միշտ։ Ինչպես ես վերաբերում այս փաստին։ Սիրում եմ դեղին գույնը, չէ՞։ Շատ լավ է, որ այսինքն լավ է, որ գրում են վատ, լավ, սկանդալային, չգիտեմ ինչ, որովհետեւ եթե չգրեն, ուրեմն ես անհետաքրքիր եմ։ Իսկ պատկերացնում եք, եթե իմ մասին չխոսային, ուրեմն ես քիստել չէի լինի ինձ թվում, այլ չէի կանչի ասի,
անհետաքրքիր ինչ-որ մոխրագույն դեմք, թող խոսեն, իհարկե, բայց ինչ հետաքրքիրը, որ ես ինչ անում եմ, սարկում, մամուլն ա սարկում, ինչ-որ սկանդալ, ես կաղան նստեմ, սենց սուրջ խմեմ ու գրեն, չեք պատկերացնում, ու ինչ ուսը նստած էր, սուրջ էր խմում ու հետո, ինչ չեղավ, բայց բան չեղավ, ինձ համար իտի նորմալը, բայց իրանց համար դա սկանդալային է, հետաքրքիր է, բայց ես սիրում եմ, որ գրում են։ Լավ, եղել են դեպքեր, երբ սխալ թյուր ինֆորմացիա է գրվել քո մասին, որքան էլ սիրես, միևնույն է։ Կարծում եմ, քեզ դուր չի գա նաև այն փաստը, երբ որևէ բան ոչ թե չափազանցված է գրված, այլ պարզապես թյուր սխալ ինֆորմացիա է։ Այս դեպքում ինչ ես անում, դիմում ես, որպեսզի ներեգություն խնդրի, տվյալ լրատվամիջոցը, ինչ քայլեր ես ձեռնարկում։ Ես դնում եմ իրենց նյութը image-ի վրա և Facebook-յան, և Եվ ամեն ինչ գրում եմ, ինչ կա, չկա, ոնց ա եղել, և այդ տենց չի, այդպես չի, և բոլոր իմ երկրպագունները սկսում են մեկնաբանել, ու դա այդ դա դառնում ա մեծ սկանդալ, հետո մյուս կայքն ա վերցնում էս, որ ջուսը բողոքել ա ստել։ Հաճախ են լինում ան դեպքեր։ Հաճախ չէ, բայց լինում են, տարվա մեջ մի երկու հատ կարող ա լինեն այդպիսի գժական դեպքեր, բայց իհարկե ջղայնանում եմ։ Որն է եղել ամենատպավորիչ մեկնաբանությունը քո արած աշխատանքի, թե երկ կլինի, թե տեսահոլովակ վերաբերյալ, որ դու հիշում ես և այս պահին կմտաբերես։ Այն, որ ինձ հունից անում էր, որ ասում են, որ ես Լեդի Գագայի կոպի պաստ, այսինքն կոպի այմ անում Լեդի Գագայից, ու ես բոլորին սկսում եմ բացատրել, մի հատ համեմատեք, իմ ոճը Լեդի Գագայի ոճը, իմ մեյքափը, իմ ձայնը, իմ սա ամեն ինչ ուրիշ է, լրիվ տարբեր արտիստներ։ Ու այդ ժամանակ ահավոր էր, ներվերս գնում էր։ Նյարդերը դավաճանեցին քեզ։ Հա, բոլորին հանեցի, մոնստրներին, հետո նորից բարիշեցին, կընդունեցի, այդպես, ու հիմա մի քանի հատ ունեմ Լեդի Գագայի ֆաներին, որոնք նաև իմ ֆաներ են։ Համաձայնության եք եկել փաստորեն։ Լավ, հետաքրքիր ընկերություն ենք անում, հա։ Հիմա տեսնեմ այս տեսահոլովակը ինչ կասեն, այսինքն դեռ չեն նմանացրել ոչ մեկին, բայց թե մեկի էլ տեսար։ Թվա որերորդ տեսահոլովակն է։ Արդեն 10-ն է, 10-րդ։ Ինչ ես պատրաստվում անել տեսահոլովակից հետո։ Նոր տարի նշել, մեկնել Ֆրանսիա 15 օրով, բոլորը գիտեն ես գնացել եմ և ետ չեմ եկ, բայց դեռ չեմ գնացել և եթե գնամ։ Գնում ես հանգստանալու նպատակով, թե հյուրախաղերով։ Գնում եմ նշանածիս մոտ, հանգստանալու տժալու նպատակով։ Ու տենց հետո պատրաստելու եմ նոր տեսահոլովակ, այդ դա կլինի սկանդալային։ Շատ լավ, ջուս, բացի տեսահոլովակներից էլ ինչ նորություններ ունես, նոր երգեր, նոր ձայնագրություններ կան։ Հա, պետք է Իվան Բագրամովի երկրորդ երգը սարքեմ։ Հա, երկրորդ երգից խոսենք։ Հա, դեռ պատրաստ չի, բայց արդեն պետք է սարքեմ, բայց ամենահետաքրքիրը, որ Գարնանը դուրս կգա նոու ֆեշըն երգը, այն որ հիշում եք ինձ 2012 թվականի նոու ֆեշըն մրցանակաբաշխության ժամանակ, ոչ, տվեցին նոու ֆեշըն մրցանակը, և ես ջղայնացա, որ ինչպիսի այդպիսի ինձ համար տենց այդպիսի բաներ են ասում, և որոշեցի երկու պատասխանել։ Ջուսը ոճա ինչ է, ճաշակով չէ։ Ես ոճա ինչ եմ, այսինքն նորաձև չի, ամենա ոչ նորաձև, անճաշակ։ Եվ դու անճաշակ, ու ես որոշեցիր այս փաստը եւս իօքուտ քեզ օգտագործել։ Հա, իհարկե, եւ դրա համար ծնվեց այսպիսի միտք, որը ես ամեն ինչ կբացատրեմ, no fashion, ով ինչ ոնց, չէ, առանց անունների, բայց երկի միջոցով ամեն ինչ կբացատրես։ Իհարկե, ու չգիտեմ ասեմ, որ ոչն է, թե ավելի լավ է թող մնա գախնիկ։ Չէ, ասենք։ Հա, ռեփ ոճում է լինելու։ Ահա, միանգամից կտրուկ ոճ այն փոփոխություն։ Հա, իհարկե, այս տեսահոլովակից միանգամից սենց։ Իսկ պատրաստվում է նաև տեսահոլովակ նկարահանվել։ Մոտավորապես նախատեսված է Պետրվարին, ուզում եմ նկարանել, որ Գարնանը
Ինչպես նշեցի, սիրում ես Գարնանը եւ Աշնանը, տեսահոլովակներ ներկայացնել, Փետր Բալինկը նկարահանվի, արդեն Գարնանը ռեփ ոճում կլինի, կտեսնենք Ջուսին եւ արդեն կսկսեն նորից վատ մեկնաբանությունները։ Այո, հաստատ, համոզված եմ։ Համերգներից խոսենք նաեւ, քեզ հաճախ չենք տեսնում տարբեր համերգների ժամանակ, ինչու՞։ Որովհետեւ հիմա սաղասեմ, կազմակերպիչները ունեն իրանց երկիչներին մոտ ու միշտ տարբեր համերգներին կանչում են նույն մարդկանց, դրա համար միշտ մարդիկ բողոքում են, ասում են ինչու մենք տեսնում ենք այս համերգում միայն այս նույն մարդիկ, դա բայց մեր մոտ տենց է, խնամի ծանոթ բարեկամ ԽՑԲ-ի օրենքն է եւ այս է պատճառը։ Սա է պատճառը։ Դու չես խուսափում համերգների ժամանակ երգելուց, կենթանի ձայնով ներկայանալուց։ Իհարկե, ոչ, միայն եթե լավ հնչողություն ստանան, եթե վատ հնչողություն է, գնում է ձայնագրության տակ են երգում բոլոր երգիչները, որովհետև չեն կարող ապահովել լավ հնչողություն։ Ինչո՞ս այս կերպարով բոլորը կփաստեն, որ դու միշտ տարբերվել ես, շարունակում ես տարբերվել եւ տարբերվելու ես, բայց ինձ հետաքրքրում է հետեւյալ հարցը. Ովքեր են քո մրցակիցները այս ասպարեզում? Չկան։ Հիմա կասեն, որ ես տենց մեծամիտ եմ, ոչ։ Ուղղակի եթե էլի տենց կերպար լիներ, որը իմ նման լիներ, մենք կլինենք մրցակից։ Բայց քանի որ ես եմ փոփոխություններ էսպիսի անում, այստեղից այնտեղ, դրա համար չեմ տեսնում դեռ մրցակից։ Եթե լիներ նույն ոճը, օրինակ եթե ես երկի հայերեն են, որ սենց կլկլոցով երգեր, կունենա շատ մրցակից, որովհետև մեզ մոտ շատ այդ ոճը։ Սենց չէ։ Այս քանի որ չկա, ի՞նչ անեմ, տենց մենակ նստած եմ։ Ես իմ ոճը չէ։ Կլկլոցով չես պատրաստում երգել։ Ոյ, այդ կլինի անհետաքրքիր, որովհետև կան լավ կլկլացողներ, շատ երկիչ երկչույներ, որոնք կան այդ ոճի մեջ։ Էհա, չարժի։ Մի հատ էլ ես որտեղ այդպես դառնամ, կդառնա մի գույն ամեն ինչ։ Շատ լավ, շնորհակալություն ջուր, շարունակիր մնալ հենց այն կերպարում, որով դու արդեն ճանաչվել ես եւ սիրվել ես քո երկրպագուների կողմից, եւ ամենակարևորը միշտ ունենաս նման շատ լավ, բարձր, պոզիտիվ տրամադրություն եւ կարողանաս փոխանցել դիմացին։ Այսօր դու ինձ փոխանցեցիր շատ լավ դրականից քեր, շնորհակալություն։ Մերսի, բոլորին լավ տրամադրություն իրոք եւ գժական երջանկություն։ Գժական երջանկություն արտահայտեցին, ինչ շատ դուր եկավ։ Այսօրվա համար այսքանը, հագուստս տրամադրել են Next Խանութ սրահը, ես Անի Դաշյանը, մեր կեսօրին հետևեք յուրաքանչյուր օր կեսօրից, կհանդիպենք։